ինչպես կարող է մեկի լույս աշխարհ գալով 10,000 մարդու կյանք փրկվել։ Սարգիս Գոքորյանը գրել է հազարավոր կյանքեր փրկած ուռուցքաբան Արմեն Քոչարյանի մասին։ Ես շատ դժվար եմ հուզվում, բայց անկեղծ ասած հիմա եւ հուզված եմ, եւ ուրախ եմ, եւ մի տեսակ ոնց որ թեթևացած լինեմ։ Մեկ ծնունդ 10,000 վերածնունդը ոչ միայն բժշկի, այլև մեր երկրին 15-ից ավելի բժիշկ տված Քոչարյանների ամբողջ ընտանիքի մասին է։ Դա ավելի շատ հուշ է հայրիկիս մասին։ Ես հորս մահից հետո շատ եմ ցանկացել իր այս ստեղծածը, ընտանիքի մարդկային ռեսուրսի առումով ստեղծածը, շատ եմ ցանկացել մի ձև ֆիքսել, մի ձև անմահացնել։ Ես փառքու պատիվ մեր Սարգիս Գոքորյանին, որ ավելի շատ ինքը նախաձեռնեց, եւ ես այդ հորձանուտը ինձ տարավ, ինքը ստեղծեց մի հոսանք, որը ինձ տարավ այնտեղ, որտեղ ես չէի էլ մտածում, բայց երազում էի լինել։ Նրա հայրը, մայրը եւ այսպես գեներով, հա, նրանք իսկապես մշտապես տվել են եւ կառուցել են երկիր, կառուցել են հայրենիք։ Անսահման էմոցիոնալ պատմություն է, նկատում է հեղինակն ու պատմում գրելու ընթացքում ինչքան է հուզվել։ Քոչարյան ընտանիքի մայրիկը մի անհավանական կերպար է, ես պատկերացրեք, եւ գրելու ընթացքում, եւ զրույցի ընթացքում, եւ հետո գիրքը վերընթերցելու ընթացքում տասնյակ անգամներ ուղակի արտասվել եմ նրա կերպարից։ Մինչև վերջին էջը գրելը ավելի քան 30 ժամ հարցազրույցներ է արել Սարգիս Գոքորյանը ոչ միայն Քոչարյանների ընտանիքից, այլև նրանց շրջապատող մարդկանցից։ Ես չէի պատկերացնում, որ կարելի այդքան խորը մտածել այդ գիրքը գրելու մասին։ Ես պաշտում եմ այդ մարդու կեցվածքը, իր համեստությունը, իր մոտեցման քաղաքականությունը, իր այնպես ճկուն է, իր դիպլոմատիան, իր գրագիտությունը, իր պատրաստականությունը, իր մաքուր անկեղծ լինելը, դրանք չափանիշներ են, որ քննարկման ենթակա չեն, եւ այսօր շատ դիֆիցիտ է։ Արմեն Քոչարյանը, իր ընտանիքի մյուս բժիշկները մեր դարի օրինակելիներն են։ Այդ պատճառով էլ Գոքորյանը գիրքը ներառել է իր «Իմ դարի օրինակելին» շարքում։ Մեկ ծնունդ 10,000 վերածնունդը 10 հատորանոց «Իմ դարի օրինակելի» 4-րդ գիրքն է։ Ամբողջությամբ «Իմ դարի օրինակելին» շարքի տրամաբանության մեջ է նախ, որովհետև «Իմ դարի օրինակելին» հենց այսպիսի մարդկանց մասին է, մարդիկ, ովքեր լուր աշխատում են եւ տալիս են հային ու Հայաստանին առավելագույնը, իրենց առողջությունը, իրենց ներուժը, իրենց ֆանտաստիկ գիտելիքները, այն ամեն ինչ կարող են, եւ շատ հաճախ փոխարենը ոչինչ չեն ստանում։ Գոքորյանն ուզում է գոնե նրանց մասին գրելով, անունները հավերժացնելով ցույց տանք, որ շնորհակալ ենք։ Լիլիթ Գասպարյան, Հենրիկ Համազասպյան, Անի Խանդիլյան, Հայլուր։